ձեռարերը։ Ախպերս։ Ինչ կա ամջան, ուր ես ախպերս, ինչ ես անում։ Հեչ ապե կողի քուչ եմ պարապ էլի։ Ապեր թե գործ չկա պատվեր մատվեր չունես մետ կարաս գաս այգի, ապեր եմ մեր այգին։ Հա, հիմա գամ։ Արի ապե, արի շուտ արա։ Հա, գարուն ախպեր։ Ես ինչի ես սենց նեղված։ Հա քեզ սազում, հա, բա դու նեղվող տղա ես, ցավդ տանեմ, կամ մենք մեռած ենք, որ նեղվել ես, ինչ ա եղել։ Արա սուսե ամջան, արա ես վիճակի մեջ եմ չես պատկերացնի արա։ Ինչ ա պատահել ախպերս։ Արա ախպերս երեք, քուչեն Շուշոյին եմ սպասում, ու ինչ տենամ ապե։ Ու ինչ տենաս ախպեր։ Ապե տենամ Շուշոն հակաս կապաս, տնից հելնում ա, գիտես ում հետ ապե։ Ում հետ ախպեր։ Բռնվի չնես, են չմո արայի հետ։ Ինչ ասում։ Որ հետը պատկերացնում ես, ինչ չէ ասում, որ իրան տենա։ Պատկերացնում ես ինձ ում հետ ա փոխում։ Հարը տենում ես սրես կյանքը։ Ասում ա, վեկ ժիվի վեկ ուչիս։ Հարը, ում իշ չես պասում դրանք են ախպեր գալի մեշկից խպում։ Տենում ես սր էտ արան ինչ նիգաջայություն արեց արա։ Բա էտ ինչ խապար ա, ինչ մոմենտ ա։ Հապետ չգիտեմ, լսի դու դրա գործի տեղը գիտես, չէ՞։ Ասում եմ դրանք տաքսով մաքսով տարել ես, էլի։ Այդ գնանք մոտը տենանք, ջոգենք ինչա կատարվում։ Անպայման, էտանք մերկված տրոչկա ասենք ախպեր, ականջները ձգենք, որովհետև ինքը սխալ քայլ արել, մեզ լավ տղեկին ախպեր իա շենքի։ Տեղյակ չի պահում, որ ինքը շենքի լավ աղջկան ա ուզում, հա։ Էտանք ապեր, բա ոչ էտանք։ Հել։ Էտանք ապե համ, բայց արա գիտես ինչ եմ մտածում։ Արա ասում եմ դրանք երկուսն էլ սովորող են, էլին ես գերազանցիկ են։ Կարող է ինչ-որ օպշի ինչ-որ գործ են ունեցել, դրա համար են իրար տեսել, հա։ Հա, մտածում ես այնց գրքային հարաբերություն էլի, հա, այնց գիրք են կարդում իրար հետ, բան։ Դե գնանք ճշտենք ախպեր, գնանք ճշտենք։ Ճշտից լավը չկա, գնանք ախպեր, ճիշտ ու սխալ հասկանանք։ Հելանք ախպեր ես։ Գնացինք։ Հա, տենում ես ախպեր։ Ինչեր են անում։ Մտեք։ Բարև ազիզ ախպեր։ Համո։ Արի նստի ախպեր։ Բարի օր։ Լավ ես։ Լավ ես ախպեր։ Լավ եմ, մերսի։ Զարմացա տղեկ, որ դուք էստեղ եք եկել, որ բան չի պատահել։ Ընկեր մատ խոսալու կա էլ եկել ենք սրույց անենք ապեր։ Ահու, հնարավոր է, որ խոսանք իրար չհասկանանք մի բան ունի։ Այսինքն։ Ապեր դու մեր Շուշոյի հետ հանդիպել ես։ Չէ, այդ տեղմեղ եք գնացել, ինչ եք արել ապեր։ Ասենք թե հանդիպել եմ, դա ձեր հետ ինչ կապ ունի։ Արա ոնց ինչ կապ ունի։ Դու հասկանում ես մեր քուչի աղջկա հետ հանդիպել ես ու ես տեղյակ չեմ։ Չհասկացա, շենքում ով ում հետ հանդիպում ա, ինչ անում ա, դուք պետքա տեղյակ լինեք։ Ապա չգիտես որ տենց է։ Մի օր Արա ջան, ուզում եմ դու մեզ ճիշտ հասկանաս։ Գուգո ախպերը Շուշոյին ուզում ա։
ու ոնց որ ախպեր կողքից մարդիկ նայում են հազար աչք կա բան կա տենում են որ քո հետ աշուշուն այդ ճիշտ չի ինգեր սիրուն չի Գոկոն Շուշոյին ուզում հա Իսկ Շուշանը այդ մասին տեղյակ է Ախպեր տեղյակ չի բայց այդ ժամանակի հարցը ախպեր նենց կարևոր է չի կարևոր է նա ախպեր որ մենք գիտենք որ Շուշոն մեր ախպոր հանդեպ անտարբեր չի նենց տենում ենք էլի աչքի պոչով նայում է բանը անում ախպեր Ու հետո ապես քանի օրը Շուշոն տեղյակ կլինի դրա մասին կամ մոտիկանամ ես կխոսամ հետը Լավ այդ դեպքում դու մոտիկացի Շուշոյի հետ խոսիր ես նրա հետ ոչինչ չեմ խոսել հետո եթե Շուշոն քեզ կընտրի խնդիր չկա ես մի կողմ կքաշվեմ Ես քսից վախեցար ասես ախպեր հա Ասել իմանաս մտքից ծերով չանցնի որ հանկարծ Շուշոն ինձ կմերժ Այդ հələ հարց է դու մոտեցի խոսի Շուշոն կորոշի ու այստեղ վախենալու կամ հանձնվելու խնդիր չկա Խնդրեմ դուրս գաք որովհետև ես ահագին գործ ունեմ ու խնդրում եմ այսուհետ այսպիսի հարցերով չգաք այստեղ որովհետև սա աշխատավայր է Արա դու ջոգում ես հետս ոնց ես խոսում արա Կամ դու գիտես ում հետ ես խոսում թե գլխիցը ձեռ ես քաշի արա Հուգո սա աշխատավայր է այս փողոց չի որ կռվենք կամ հարց լուծենք Ես քեզ ասեցի դու Շուշոյի հետ խոսի ինքը կորոշի հետո մենք կխոսենք Արա դու ես քո հետ խոսալու բան չունեմ արա լավ ախպեր լավ Դու հաստատ իմացի որ Շուշոն ինն առնելու ախպեր ես քուչ են ապեր սրա հարցերը կլուծենք հիմա ստարը շարը ախպեր հազարակ բան կարա Էլի ամջան էլի Իմացի ում հետ ոնց ես խոսում Փողոցայինները որտեղից հայտնվեցին Ոչինչ ես ձեր հարցերը ուրիշ ձև կլուծեմ Շուշոն վրա չել նայի Արա դու թողեք ես դրա գլուխը մի հատ ջարդերի Երեք բան լավ Շուշան Բարյո Շուշան Բարև, Գուկ ջան, ես ինչ ես անում ես կողմերում Դե գիտեի գործը երբ հավերչանում Ասի գամ գնանք մի հատ իրար հետ կոֆե մոֆե խմենք էլի դե վերջը մի քուչում ենք մեծացել Լսի քուչա չի Կարող ես ասել շենք, բակ, թաղամաս, բայց ոչ քուչա Եվ հետո ես պայմանավորված եմ չեմ կարող հետդ ոչ միտեղ գալ Շուշան հասկացանք լեզվագետ ես շասին որ կարմիր գրիչը վերցնես գաս հետներս խոսաս ու սխալների ուղում անես Հետո չգիտեմ ինչի ամեն անգամ ինչ-որ մի հատ պատճառ ես գտնում որ ինձնից հրաժարվես, իմ հետ չհանդիպես Մի վախեցիք ես կես ժամից ավել չեմ պայ մի հատ կոֆե խմենք, վсё Գուգո ջան, դու ինձ նույնիսկ մի րոպե չես կարող պահել, եթե ես չուզենամ Հասկացար Այդ Շուշո ջան, իմ նման տղեն քեզ տեղը հրավիրում դու ինձ նեղացնում ես, հա Այսքան ժամանակ մի օր եղել է որ ես քեզ ասեմ աշկիդ վերևը ունք կա Դու շատ լավ գիտես թե քուչում ինչ հարգված տղա եմ Ոնց ասում եմ տենց հա Դες որ ինձ նեղացնում ես Շուշո Լավ, լսի Գուգո քեզ ինչ եմ ասում Ես հիմա քո ժամանակը չունեմ Եվ երկրորդը, ինձ հետ տենց մի խոսա, լավ Ես գնում եմ, կամ ասելիքդ ասա, կամ ես գնում եմ Ուր ես գնում Շուշա, զանգի քեզ ամեր համոնգա մաշնով է թանք Չէ, մերսի, չեմ ուզում ես մեքենայով տեղ գնալ Ես գնում եմ կանգար, կամ հետը Սարի խոսելով, կամ ասա, ինչ ես ասում Շուշան, ոնց ասեմ Ասենք գիտես չէ, որ ես քեզ հետևում եմ Ասենք ես քո հանդեպ անտարբեր չեմ Ես ուզում եմ, որ մենք իրար հետ շփվենք Ընկերություն անենք, նշանվենք, հետո ամուսնանանք Գիտես ինչ եմ մտածում, Շուշ Ասում եմ, քո նման կարգին աղջիկը Ինչի ուրիշի հետ ամուսնանա, իմ նման կարգին տղուն թողած, հա Ճիշտ չեմ Շուշան Գուգո ջան, ճիշտն ասած անսպասելի էր ինձ համար շատ, բայց լսի, ես էլ եմ մտածում, որ մենք նույն շենքում ենք ապրում, ինձ համար շատ դժվար է քեզ այդ դերում պատկերացնելը, այնպես որ արի չխոսենք էլ այդ թեմայով, մնանք այնպես ոնց որ եղել ենք, լավ? Հա, բայց Շուշան, ոնց կլինես
լուրջ հարցը սենց քեզ ոտի վրա պատասխանում։ Չգնաս մի հատ նստես մտածես, քցես բռնես, համաձայն չես։ Չէ, Գուգո ջան, ես ինձ շատ լավ գիտեմ։ Ես իմ ճաշակն էլ գիտեմ, եւ ինձ ժամանակ պետք չի։ Ես գիտեմ ինչ եմ ուզում ու ում եմ ուզում։ Մի րոպե։ Էս ինչ որ մեկ ինձնից առաջ անգել, հա։ Չհասկացա։ Դա քո գործը չի։ Ոնց իմ գործը չի։ Հասկանում ես Շուշո ջան, ստե պատվի հարցը։ Արան քեզ մոտիկացել, հա։ Լսի, ես քո հանձնականին վերաբերող հարց եմ տալիս, որ դու ներխուժում ես իմ կյանք։ Հալով ինչ ես գրքից վեկալած բարերով հետս խոսում։ Դու հասկանում ես ես ինչ հարգված տղա եմ։ Եթե ինչ որ մեկը գլխից վրից թռնի, չի մարսի հաստատ։ Լսի, դու աննորմալ ես։ Առանցտեղ ինչ կապ ունի։ Ես եմ որոշումներ կայացնողը։ Չես հասկանում։ Հա։ Է, Լավ, դու հիմա շատ զարմացած ես ու խառնված ես։ Շուշ ջան, ես քեզ մի շաբաթ ժամանակ եմ տալիս։ Գնա տուն, նստի, մտածի, քցի բռնի, հետո մի շաբաթ հետո կտենանք, կնստենք, այս ամեն ինչի մասին նորից կխոսանք։ Լսի, դու չես հասկանում, ինձ ժամանակ պետք չի։ Ու ես ունեմ իմ ուղեղը։ Դու ուղղակի այնքան ինքնասիրարված ես, որ ուրիշ ոչ մի բան չես տեսնում։ Գիտես, չէ՞, ես գնացի։ Ինչ։ Ջան։ Գուրգենը նման պատասխանի չէր սպասում։ Սա նրա համար հարված էր։ Փողոցային մտածելակերպով երիտասարդի համար փակ դռներ չկային, ու ցանկացած աղջիկ իրենը կարող էր լինել։ Միայն թե ինքն ուզեր։ Նա այնքան ինքնավստահ էր, որ չէր էլ կասկածում, որ իր փողոցային պահվածքն ու խոսելաձևը իրեն բոլորից վեր դասելը Շուշանին ամենևին դուր չէր գալիս։ Մտեք։ Բարև գեղեցկուհի։ Արա, դու այստեղ ինչ ես անում։ Զարմացա։ Եկել եմ քեզ տեսնեմ։ Ասեցի չզանգեմ, որ անակնկալ լինի։ Լավ, եկել եմ միասին գնանք ճաշելու։ Եթե ես չասեմ ամբողջ օրը սոված կաշխատես, չէ՞։ Ճիշտ ես, չէ, զգացել իրոք սոված եմ։ Դե վերկաց գնանք մի հատ հայկական լավ նոր պանդոկի տեղ են բացահայտել, ասում են լավ հաց են տալիս։ Լսի, ոնց բուկլիկ լինես, գիտես։ Այս Երևանում ինչքան համով լավ բաներ են տալիս, դու դրանց տեղը լավ գիտես։ Հա, բա ոնց։ Ուտելը մենակ կենսական պահանջ չպետք է դառնա, ուտելը նաև վայելք է։ Լսի, ինչքան ժամանակ է քեզ հետ հանդիպում եմ, ես արդեն սկսել եմ չաղանալ։ Չէ, չառնի մտածի այդ մեկը թույլ չեմ տա։ Դե վեր գնանք, որ հասցնենք ընդմիջման ավարտին հետ գանք։ Լավ, դե գնանք։ Ուղղակի կարող է հետո փոշմանես, որ ինձ այդքան համով բաներ ես հյուրասիրել, կչաղանամ այդ փոշմանը։ Վերկաց։ Լավ, մի րոպե զանգեմ զգուշացնեմ, որ դուրս եմ գալիս։ Արայի եւ Շուշանի համակրանքը մի քանի ամսվա պատմություն ուներ։ Թատրոն հրավիրելուց հետո նրանք մեկ-երկու անգամ էլ հանդիպեցին, խոսեցին իրենց զգացմունքների մասին ու սկսեցին ընկերություն անել։ Համո հաստատ վստահ ես քո ասացի վրա։ Հաստատ վստահ եմ, ապեր։ Երեք դրանց մեր քուչի լեմուրիկն է տեսել, ապեր, նենց ուրախ իրար հետ ասել խոսալով ռեստորանից դուրս էի գալի, ժիզն մալին է, էլի։ Չէ, դի լրիվ գլխի զերա քաշապ է։ Այդ նենց ես իրան մարդավարի զգուշացնում եմ, ինքը տակից իրա գործը անում, հա։ Սրանք խփեմ ապը։ Խփեմ։ Գարուն ախպերետի տեղը չի բերում ում այդ գործուն է, ենքան ա գրել կարդացել քյալ են թափելը։ Ոնց տեղը չի բերում, արա չգիտի ես ով եմ, որ է շենքում, քուչում արգված տղա է։ Եթե իրան մարդավարի մի բան բացատրում եմ, ուրեմն տենց պետք է անեն, έτσι իմ ասած ուզում արհամարի, έτσι ինքը չի հասկանում, որ կրակի հետ է խաղում։ Ինքը եթե կարքին տղա ալներ, եթե իրան ասում է, ուրեմն պիտի պոչը քաշեր ու գնար, ոչ թե պոչը տարորեի այսօր։ Ուրան դե տղա, առիթավորվողը էլի, տեսավ որ մեր քուրը քեզ չէի ասել դեմից, անենց արդի կերավ ու քայլը արեց էլի։ Լուխը պատին է տվել։ Դասենք աղջիկ ապեր, առաջինը որ մոտիկանը մեզ պետք չի ասի, երկրորդը էլ կարողա չասի, բայց երրորդը հաստատ համաձայնվող է, էլի տեսի ձևը։ Տենց ապե ճիշտ է դա։ Վերջ ապե։
Ապե բայց դու ընդունում ես, չէ՞ որ ասենք ինքը սխալ է արել ու իր սխալի համար պետք է պատասխան տա ինձ։ Անշուշտ անուշ ախպեր, ասենք դու ես մեր քուչի ճշտի պահապանը ախպեր, ես քեզ ոնց կարամ չընդունեմ կամ ասենք ինչ որ կասկածի տակ առնեմ, բա իհարկե դու ճիշտ ես ախպեր։ Դե որ ճիշտ եմ ապե։ Այսօր հրա վերջը կտամ ես։ Կողքդ եմ ցավը տանում, արա հեն ախպեր եկան ախպեր։ Եա, սիրար հետ է։ Նա ձեր բռնած ախպեր, նայ։ Արա։ Արիստել, արա։ Հետեք։ Հա, քո հետեք։ Արա, պետք չի գնալ։ Անհամարի թող անցնի գնալ։ Հա, հանգստացի, ամեն ինչ լավ է։ Ոնց տեսնում եք, հետս աղջիկ կա, ճանապարհ եմ գամ։ Լսի, ավելի լավ է միասին բարձրանանք, ախր նրանք փողոցայիններ են, ինչ գործ ունես իրանց հետ, մի չի իրանց մակարդակին։ Հանգիստ եղի Շուշջան, ես այսպես թե այնպես իրենց մակարդակին չեմ իջնի։ Դու գնա տուն ու ոչ մեկին ոչ մի բան մի ասա։ Ես քեզ կզանգեմ, լավ։ Լավ, կսպասեմ զանգի։ Լավ։ Ասեք, լսում եմ։ Յա, այս մաչվում եք իրար հետ։ Ինքը իմ ընկերուհին է։ Համլետն ու Գուրգենը Արային դաժան ծեծի ենթարկեցին։ Արային տեղափոխեցին հիվանդանոց, որտեղ նա ստիպված էր մեկ շաբաթ ստացիոնար բուժում ստանալ։ Շուշանն ամեն օր գնում էր Արային տեսության։ Համլետին եւ Գուրգենին ձերբակալեցին խուլիգանության մեղադրանքով։ Բարև Շուշան։ Բարև, դու այստեղ ինչ ես անում։ Շուշան, վատման չմտածես, ուզում եմ երկու րոպե հետդ խոսամ։ Ես զբաղված եմ, մենակ արագ ասա ինչ որ ասելու ես։ Կարամ ասեմ Շուշան։ Ասեցի նստի։ Շուշան, ուզում եմ քեզան շնորհակալություն հայտնեմ, որ մեր դեմ վկայություն չտվեցիր։ Քո շնորհակալությունը ինձ պետք չի Գուգո։ Շնորհակալություն հայտնի Աստծուն, որ Արային բան չեղավ։ Թե չէ ես իմ արարքների համար պատասխանատու չէի։ Հասկանում եմ Շուշան, ուղղակի չգիտեմ էլ ինչ սատանա է մտել մեջս, որ դե քեզ չէի ուզում տայ ուրիշին էլի։ Էսի Գուգո, ես քոնը չէի, որ դու ինձ չէի ուզում ուրիշի տայր։ Ու գիտես ինչի քոնը չէի, որովհետև դու շատ ինքնասիրահարված ես, որովհետև դու քո քթից են կողմ աշխարհում բան չես տեսնում։ Շուշան, խնդրում եմ էլի ների մեզ։ Ես գիտեմ, որ պիտի տենց բան չանեի մենակ քո խաթր։ Կամաց սկսում ես հասկանալ, գիտես։ Լսի Գուգո, պետք չի ամբողջ օրը բակում կանգնած, սրա նրա կյանքով ապրել։ Պետք է մի քիչ էլ սեփական կյանքդ կառուցես, չէ՞, ու առանց ոչ մեկի խանգարելու։ Ու առաջին հերթին դու դա պետք է Արայի խաթր չանեիր։ Հասկանում եմ Շուշան, դու ինձ շատ մեծ դաս տվեցիր։ Հավատայից չէի մտածում, որ ինչ որ մեկ հետ sense կնստեմ կխոսամ մանավանդ աղջկա հետ։ Դե ես մտածում էի, որ դուք ամեն ինչ կանեք, որ մենք մեր պատիժը ինչև վերջ ստանանք։ Գիտես ինչ Գուգո, ես մի պահ այդպես էլ ուզում էի անեի, բայց հետո հիշեցի, որ մենք միասին ենք մեծացել։ Ամբողջ օր իրար հետ բակում խաղում էինք։ Ես, դու, Համոն, Արան։ Ու գիտես ինչ, շնորհակալություն հայտնի Արային, որովհետև առաջին հերթին ինքը չուզեց, որ դատական գործարուցվի։ Հա, Շուշան, ես Արային կտենամ անպայման, Արայի հետ առանց ինքը խոսամ, հալալ Արային։
Արոն շատ կարգին տղա է։ Հա Շուշ ջան, իմացա որ շաբաթ օրը ձեր նշանդրեկն է։ Դե ոնց են ասում, ճիշտ է։ Պետքան էլ ուրախ չեմ, բայց երջանկություն եմ ցանկանում ձեզ։ Երջանիկ եղեք։ Մեզ էլ կներեք էլի։ Լավ, Գուգ ջան։ Ես էլ քեզ եմ երջանկություն ցանկանում։ Ուզում եմ որ դու գտնես քո երկրորդ կեսին։ Ստեսություն։ Ստեսություն։ Կներես։ Արան ու Շուշանը չէին ցանկացել վատությանը վատությունով պատասխանել։ Նրանք ամեն բան արել էին, որպեսզի Գուրգենի եւ Համլետի պատիժը հնարավորինս մեղմ լինի։ Դրանից Գուրգենը եւ Համլետը ավելի էին ազդվել ու փոշմանել իրենց արածից։ Մեկ ամիս անց Արան ու Շուշանը ամուսնացան, իսկ նրանց առաջինը շնորհավորողների թվում էին Գուրգենը եւ Համլետը։